Այն որ ըստ էության որոշակի կանխարգելում իրականացվեց եւ ապելության ծուցում բարձրացավ այդ բարձր մակարդակի մեծ հնարավորություն կտա եւ քաղաքական ուժերի խոյմությունը հաշվի առնելով եւ այն որ ըստ էության հայանքը մշտապես եղել է կա եւ շարունակվում է մնալ որպես տաբու հայկական հասարակության մեջ եւ հաշվի առնելով այն որ մենք ըստ էության փորձեցինք այդ ամենածայրահեղ փուլում Creականացնել այն երևույթը, որը լրջագույն խնդիրներ է առաջացնում, այս ամենը հաշվի առնելով եւ ժամանակի ընթացքը հաշվի առնելով մենք նորում պարզապես չենք էլ նախատեսել այդ բանը։ Իսկ եղած գործերը ինչ պետք է լուծվի։ Եթե առաքա ապա քրեականացվում է, ապա քրեական գործը ընդհանրապես կարճվում է։ Եթե ինչի մասն է այս օրենքը, ես նոր ասում եմ նրա մասին, ինչ որ ես ասում եմ ասում, տեսեք, կար բավականին բարձր մակարդակ, այսինքն հայանքը դարձել էր արդեն քաղաքական խոսույթի մաս։ Անհրաժեշտ են միջոցներ ձեռնարկել։ Ընդորում ասեմ, եւս մեկ անգամ ասեմ, որ ոչ եվրոպական դատարանը, ոչ որևէ միջազգային ստանդարտ չի կարող ընդունի հայանքը որպես խոսքի ազատության հայանքի դեմ պայքարը որպես խոսքի ազատության անթույլատրելի սահմանափակում։ Բայց քննադատում են միջազգային հանրությունը։ Գիտեք, նախ մենք ինչ ենք քննադատում, մի վարկյան սպասեք, էլի։ Ոչ, միջազգային հանրության ճշմարտ որոշը բան տեղի չի ունեցել։ Մենք առաջնորդվել ենք հետևյալ սկզբունքով։ Սպասում ենք համանրական դատարանի որոշմանը, համանրական դատարանի որոշումը տվեց իր դրական եզրակացությունը։ Իրավիճակը քրեականացում եւ ապա քրեականացումը ցանկացած արարքի ցանկացած երևույթի դա քաղաքական ուժի կամքի դրսևորումն է, որտեղ քաղաքական իրավիճակ կարող է փոխվել, արարք կարող դառնում հարային վտանգավոր, արարք կարող դառնում քիչ ավելի վտանգավոր, օրինակ մի բանի վրա եմ զարվում, COVID-ի հետ կապված համանապակումներն են ըստեղության նաեւ ապա քրեականացում, որովհետեւ արդեն մենք ունենք բավականին մեծ քանակությամբ պատվաստանյութեր եւ այլն եւ այն վտանգը, որը կար այն ժամանակ, երբ որ 19-20 թվականին մենք ընդունում էինք օրենսդրությունը, այլևս չկա եւ քրեականացված պահել այս կամ այն նախագծերը, այս կամ այն առարկները անթույլատրել են մարդու իրավունքների համանախագումներ կլինեն։ Այս խոսքը վերաբերում է նույնը վերաբերում է նաեւ սրան։ Հայ Մարտինյան, ի՞նչ վիճակագրություն կա, որ ասում եք այն ժամանակ ծայրահեղ էր, հիմա փչացել է։ Ոնց է, էլի այդ շատ հեշտ է, փորձեք պարզապես ձեր սոցիալական ցանցերը ուսումնասիրեք, խոսույթ ուսումնասիրեք, հայտարարություններ ուսումնասիրեք, ամենուր ընդմիջում։ Բայց մտավախություն չկա։ Ես դադարեցնում արձազրույցը սպարս պատճառով, դուք գիտեք ամեն ինչ, իրար չեք ընդհատում, դուք իրար կատացիք, շնորհակալություն։ Հոլովակ, ես իմ մարդ կավա 3 միլիոն դրամ,